Հուլիսի 7-ից ուժի մեջ մտան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մատակարարվող գազի և էլեկտրաէներգիայի սակագների փոփոխությունները։ 1 կիլովատժամ էլեկտրաէներգիայի սակագինը բնակչության համար թանկացավ 8 դրամով, 30 դրամից դառնալով 38, իսկ գազի նոր սակագինը 156 դրամ յուրաքանչյուր խորանարդ մետրի դիմաց, մինչև այդ գործող սակագինը 132 դրամ էր։ Հիշեցնենք, որ թանկացումների մեջ ներառված են նաև ավելացված արժեքի հարկերը։ Նշենք նաև, որ հունիսի 7-ին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում կայացած նիստում քննարկվել էին բնական գազի էլեկտրաէներգիայի սակագների սահմանման մասին հարցերը։